ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման Ամերիկայի ժողովրդին հղված ամենամյա իր ուղերձում, հիմնականում կենտրոնանալով իր երկրի ներքին խնդիրների վրա, անդրադարձավ նաև միջազգային խնդիրներին։ Մասնավորապես նշեց, որ իր վարչակազմը ջանք չի խնայելու աշխարհում ժողովրդավարությանը զարգտալու գործում։ Այս հարցում աշխարհի որևէ գերհզոր պետություն մեզ հետ խնդիր չի տեսնում, ասաց նա, ավելացնելով, որ Ամերիկայի բարոյական օրինակը պիտի միշտ շողա նրանց համար, ովքեր ձգտում են ազատության, արդարության և արժանապատվության։ Նա հատկապես իր աջակցությունը հայտնեց Թունիսի ժողովրդին, որը տապալելով երկրի բռնապետ ղեկավարին, այսօր պայքարում է հանում ժողովրդավարության։ Օբաման ուրախությամբ խոսեց նաև հարավային Սուդանում անցկացված անկախության հանրաքվեի մասին։ Նաև մեր աջակցությամբ էր, ասաց նա, որ Սուդանի հարավում բնակվող ժողովուրդը տարիներ տևած պատերազմից հետո ստացավ անկախության օգտին իր ձայնը տալու հնարավորություն։ Մեծաթիվ վերլուծաբաններ, այդ թվում Բրուքինգս հաստատությունը ներկայացնող Ռոբերտ Քագանն է կարծում, որ եկող երկու տարիներին ԱՄՆ-ն էլ ավելի է ուշադրություն դարձնելու աշխարհում ժողովրդավարության զարգացմանը։ Եվ դա հակառակային կարծիքի ասում է նա, ըստ որի ժողովրդավարությունը Բուշի կողմից թունավորվելուց հետո Օբաման կարող էր հրաժարվել աշխարհում ժողովրդավարությանն աջակցելու գործից։ Կարևոր հարց են վերլուծաբանները համարում նաև ԱՄՆ Չինաստան նոր հարաբերությունները, հատկապես այն պատճառով, որ ԱՄՆ-ի շահերից չի բխում արագ հարստացող Չինաստանի կողմից արևելյան Ասիայում հեգեմոն դեր ստանձնելու հանգամանքը։ Բրուքինգս հաստատությունից Ստիվեն Քոհենն այն կարծիքին է, որ օրեցօր ավելի հստակ է դառնում, որ իրադրությունը Աֆղանստանում չի հարթվի առանց իշխանության մեջ Թալիբանին ընդգրկելու։ Սակայն կա մի վտանգ, որ այդ դեպքում հնդիկները մի կողմից, իրանցները մյուս կողմից ռազմական եղանակով կձգտեն աջակցել իրենց շահերը արտահայտող տարբեր խմբավորումների։ Իսկ բացի մերձավոր արևելքում խաղաղություն հաստատելու և Իրանին ու Հյուսիսային Կորեային միջուկային ծրագրերից հրաժարվելու ուղղությամբ չափազանց մեծ գործին լցվելուց, նախագահ Օբաման դեռ ունի Իրաքում դեռևս երերուն հաղթանակը պաշտպանելու մեծ պարտականություն։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։